Բարի օր, Արարատի եթերում շտապ օգնությունն է այսօրվա թեմայի մասին՝ նախ փոքր տեսանյութով։ Երեխայի դասյարակությունը լուրջ պատասխանատու եւ անընդհատ գործընթաց է, որին տարբեր մարդիկ տարբեր մոտեցումներ ունեն։ Մենք ակնկալում ենք չափահասության սահմանին ունենալ մեկ բառով դասյարակված երեխա, բայց հաճախ ինքներս էլ չենք պատկերացնում, թե որն է դա։ Իհարկե դա ունի հստակ հիմնավորում։ Բոլորս չենք մանկավարժներ կամ հոգեբաններ, որպեսզի մասնագիտական նրբություններով պատկերացնենք դասյարակություն առարկան, սակայն ընտանիքն ու երեխան բոլորիս էլ ինչ-որ չափով մանկավարժ են դարձնում, եւ մենք անցնում ենք գործի ինչպես պատահի։ Շատերիս համար օրինակ են մեր մեծ ընտանիքները՝ տատիկ-պապիկներով եւ ծնողներով։ Որոշները շարունակ ինչ-որ ֆիլմեր են դիտում, կարդում հոդվածներ կամ գրքեր։ Երորդներին չի հետաքրքրում ուրիշների փորձը։ Նրանք անում են այնպես, ինչպես ճիշտ են գտնում։ Այս տարբերությունների մեջ այնուամենայնիվ կան նաև ընդհանրություններ, եւ հենց այդ ընդհանրություններն են, որ թույլ են տալիս մանկավարժներին եւ հոգեբաններին տալ ընդհանուր խորհուրդներ։ Օրինակ, մի կարծեք, որ երեխան ձեր կլոնն է։ Հիշեք, որ նա առանձին մարդ է եւ ունի արժանապատվություն։ Սիրեք երեխային այնպիսին, ինչպիսին կա։ Սիրեք նաև ուրիշների երեխաներին։ Սովորեցրեք սկսած գործնավարտին հասցնել։ Թողեք, որ նա մեծանա ինքնուրույն եւ այլն։ Բայց ինչպես սովորեցնել երեխային մտածել, տրամաբանել, լինել բարեկիրթ, գործել ինքնուրույն, չվախենալ, չվնասել, որոնք են դասյարակության ամենահիմնական խնդիրներն ու դրանց հոգեբանական կողմերը, ինչպես լինել լավ և ճիշտ ծնող։ Եվ այսպես այսօր մեր տաղավարում է հոգեբան Լիա Բախշյանը եւ մենք խոսելու ենք երեխայի դաստիարակության հոգեբանական ասպեկտների մասին։ Բարև ձեզ, Լիա։ Բարև։ Շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք եւ եկաք։ Երեխայի դաստիարակությունը ամենաբարդ գործընթացներից մեկն է եւ ծնող լինելու պատասխանատվությունը, ծնող լինելու արժանապատվությունը նաեւ շատ հաճախ մարդկանց երևի ծայրահեղությունների մեջ է, հա, դնում։ Խնդրում եմ ասեք, այսօր ժամանակակից հոգեբանության հետ մեջ ի՞նչ ուղղություններ կան, որոնք ամենա օպտիմալն են համարվում երեխաների դաստիարակության հարցում, որոնք միաժամանակ ճիշտ են ընդհանում նաև մանկավարժության հետ։ Ուղություններն այսպիսին են, գոյություն ունեն թերապիաներ, եթե երեխան ունի որևէ խնդիր, ծնողը դիմում է մեզ, և մենք նրանց ուղղորդում ենք հատուկ թերապիաներ, արտ-թերապիան, կարճատերապիան է դա, որի միջոցով երեխաների հույզերը փորձում ենք արտահայտել թղթի վրա և հասկանալ, թե նա ինչպիսի խնդիրներ ունի։ Հասկանալուց հետո փորձում ենք աշխատել ծնողների հետ և երեխաների հետ։ Շատ կարևոր է ծնողների դասիրակման մեթոդները, որպեսզի ճիշտ կիրառվեն երեխաների կյանքում։ Դրանք այն են, որ կան ծնողներ, երբ փորձում են իրենց կամքը թելադրել երեխաներին, ազատ չթողնելով, որ նրանք ավելի ազատ պայմաններում մեծանան։ Բայց այս դեպքում, Լիա, հակասություն է մի տեսակ կարծես առաջանում, որովհետև շատ հաճախ մենք նախընտրում ենք մեր փորձը ունեցած, ես որպես ծնող եմ նաև ասում, փոխանցել երեխային եւ ասենք թե եթե նկատում ենք, որ որևէ բան նա պետք է այսպես կատարի եւ դա ի վնաս իրեն կլինի մեր գնահատմամբ, որը իհարկե սուբյեկտիվ է, ելնելով մեր փորձից, փորձում ենք ավելի շուտ դրա մասին նրան տեղյակ պահել եւ կարծես թե կասեցնել այդ վտանգի ենթարկվելու փաստը։ Այո, միանգամայն դա ճիշտ է կասեցնելը, բայց ոչ բռնի ուժով կամ ստիպողաբար, այլ պետք է նրան բացատրել, ավելի վառ վիզուալ ցույց տալ նրան կյանքի դժվարին կողմերը եւ հեշտ կողմերը, որպեսզի նա ավելի սիրով գնա այդ ճանապարհով, քան թե կապանքներով քայլի։ Այսինքն կապանքները նեղում են, այո, որ չթելադրի ծնողը անընդհատ։ Կարող է ուղղորդել, բայց չի կարող ստիպել։ Կան ծնողներ, որոնք փորձում են իրենց բացը լրացնել երեխայի միջոցով, կան մայրիկներ, որոնք երիտասարդ տարիներին չեն կարողացել հաճախել երաշտական դպրոց, փորձում են ուղղորդել երեխային, որ չէ, իմ աղջիկը կդառնա դաշնակահար, ոչ, դա սխալ է, դա երեխայի մոտ մի փոքր ախտահարում է առաջացնում, արդեն սկսում է ինքը չկարողանալ որոշումներ կայացնել ինքնուրույն, վարպակվածություն է իհայտ գալիս այդ ժամանակ, մանավան դեռահաս տարիքում։
Այո, իսկ ինչ կասեք չի կարելիների մասին ընդհանրապես, դեր եթե երեխայի դաստիարակությունը իհարկե դիտարկենք տարբեր տարիքային խմբերի սահմաններում, բնականաբար մանկիկության շրջանն ունի իր առանձնահատկությունները, ավելի շատ մենք երեխային ծանոթացնում ենք աշխարհին եւ այլն, եւ այստեղ կարծես դաստիարակության շատ այսպես կանոններ խիստ չկան, չնայած մանկավարժներն ասում են, որ դիսցիպլինան հենց այդ տարիքից է պետք, դպրոցական տարիքից, նախադպրոցական տարիքից, 3 տարեկանից երբ արդեն երեխան սկսում է զարգանալ, մինչ 3 տարեկանը երեխան ուղակի երեխա է, 3-ից հետո նրանք բաժանվում են տղաների խումբ, աղջիկների խումբ, ըստ դրա հիման վրա ես որպես հոգեբան կարող եմ ուղղորդել բոլոր մայրիկներին եւ հայրիկներին, որ ավելի շատ չասեն չէ, այդ չեն նրանց մոտ ավելի մեծ ցանկություն է առաջացնում այդ արարքը կատարելու, քանց թե որ բացատրելով կամ ավելի գեղեցիկ ուղղորդելով նրան փորձեն հասկանալ։ Հիմա եկեք մի իրավիճակ քննարկենք։ Իդեպ այս մասին շատ են հարցնում մեզ ծնողները, հեռուստադիտողները, երբ փոքրիկը խանութում ոտքերը գետնին հարվածելով, նույնիսկ ամբողջ մարմնով գետնին փռվելով պահանջում է, ուզում է ունենալ այսինչ խաղալիքը, միջդեռ մայրիկը այդ պահին կամ չունի դրա հնարավորությունը, կամ չի մտել այդ նպատակով այսօր խանութ, կամ գիտի, որ այդ նույն ավտոմեքենայից տանը, ասենք թե 10 հատ ունի երեխան, ինչպես նրան հանի այդ իրավիճակից, որպեսզի եւ իր ռեակցիան դինի դրական եւ երեխան դրանից շատ նորից չտուժի, շատերը պարզապես իրենք իրենց են վատ զգում, որ երեխան այդպես է պահում։ Դա շարունակական բնույթ կրող երևույթ է, դա չի լինում առաջի անգամ, շատ ժամանակ ծնողները երբ սաստում են երեխաներին, չկպնես, չի կարելի, դու չունես, կամ կան ծնողներ, երբ որոշակի ժամանակահատված են թույլատրում երեխաներին խաղալ իրենց խաղալիքներով, այդ ժամանակ նրանց մոտ սկսվում է ընչակհացություն խաղալիքների հանդեպ, ցանկություն անդադար սա ուզել, նա ուզել, սրանից ունենալ, նրանից ունենալ, դա այդ ժամանակ է լինում, այդ ժամանակ ինձ թվում է կարելի ուղղակի գեղեցիկ բացատրել, որ մենք կարող ենք դա ունենալ մի քիչ հետո, վաղը, երբ որ մենք կաշխատենք, կգանք սիրով, կգնանք քեզ համար, ոչ թե կոպիտ ասել չէ, չեն գնում, այլ ավելի մեղմ ճանապարհով նրան հասկացնել։ Լավ, երեխան այդ պահին փռված է հատակին եւ գոռում է, մայրիկը հանգիստ ասում է՝ «Դա վաղը կառնենք, դա վաղը կառնենք»։ Մենք դրանից դու կարծեմ ունես, բայց նա չի լսում, նա շարունակում է գոռալ եւ ամբողջ խանութի աշխատանքն է, հա, աշխատանքը նույնպես խանգարվում է, այդ դեպքում ի՞նչ անի։ Շատերը պարզապես քաշ տալով մեր աչքի դիմաց, իհարկե եղել են երևի այդպիսի դեպքեր նաև ձեզ մոտ, հանում են երեխային դուրս, փողոցում սաստում, սկսում նույնիսկ ապտակել եւ այլն, բռնությունը միանգամայն սխալ է։ Կարծես իրենք իրենց արժանապատվությունը որպես ծնող վիրավորված են զգում։ Ոչ թե վիրավորված են զգում, այլ չեն հանդուրժում երբեմն, որ իրենցից պահանջում են, կան ծնողներ, որոնք իսկապես չեն ցանկանում կատարել երեխայի ցանկությունները, չեն հասկանում նրան, չեն փորձում զրուցել, միայն պահանջում են, պահանջատեր ծնողների երեխաներն են միշտ այդպես լինում։ Ես որքան հասկանում եմ ձեր խոսքից, նախ պետք է սովորել ծնող լինել, այսինքն ծնող պետք է դաստիարակվի, որը հետո կարողանալ յուրաքանչյուր երիտասարդ պետք է նախ ինքը իրեն կարողանա դաստիարակել, կերտել այնպես, ինքն իրեն թե իր ընտանիքը, ինքն իրեն եւ ընտանիքը, բայց յուրաքանչյուր աղջիկ եւ պատանի պետք է նախաամուսնական նախապատրաստական աշխատանքներ կատարեն։ Այո։ Եվ այդ հարցի լրջությունը ավելի սթափ գիտակցեն, որ նրանք դառնալու են ծնող, կունենան պարտականություններ եւ այլ եւ այլ եւ այլ։ Շատ լավ, հիմա մյուս դեպքը։ Աղջիկները եւ պատանիները, ովքեր պատրաստում են ամուսնանալ, կարդացել են շատ գրքեր, նույնիսկ գնում են խորհրդատվության հոգեբանի մոտ կամ այլ մասնագետների եւ այլն ոչ ամուսնական, հա՞։ Եվ իրենք իրենց պատրաստ են զգում երեխա դաստիարակելու համար։ Բայց այդ ընտանիքում իրենք միայնակ չեն, կամ թեկուզ եւ առանձին են ապրում, այս պարբերաբար բնականաբար բարեկամներ են նրանց, տուն գալիս են, նրանք են գնում եւ այլն, եւ այստեղ հատկապես տատիկների եւ պապիկների գործոնն է գալիս առաջ։ Եվ երիտասարդները, կարծես շատերը, տատիկներ եւ պապիկներ արտահայտությունը երեխայի դաստիարակության հարցում ընկալում են շատ փշերով։ Դուք կողմ եք դրան։
Այո, որովհետև յուրաքանչյուր ծնող պետք է դաստիարակի իր երեխային, իմ կատարած ուսումնասիրությունների արդյունքում ես ստացել եմ, որ 30% մայրիկներն են դաստիարակում, սխալ դաստիարակում իրենց երեխաներին, իսկ 80% հայրիկները չեն զբաղվում իրենց երեխաների դաստիարակությամբ։ Այսինքն, բարձի թողի են, այդտեղ, եթե ծնողը արգելում է երեխային, չի կարելի թեկուզ, մի ապագորգորա կամ մի վնասի, մի փչացրու, այդտեղ երեխան պահկվում է տատիկի փեշքի տակ, որովհետև պապիկները ու տատիկները նրանց փորձում են երես տալ, այդտեղ երեխայի դաստիարակությունը ախտահարվում է։ Նա այլևս ոչ մեկի չի լսում, ոչ մայրիկին, ոչ տատիկին, փորձում է առիթից օգտվել եւ բոլորին չարչարել։ Այո, այսինքն պետք է ընտանիքի խոսքը, ինչպես ասում են, մեկ լինի, եթե արգելում է այս ինչ բանը կամ խրախուսվում է այս ինչ բանը, տատիկը լինի քերին, թե հոր եղբայրը, թե մայրն ու հայրը, պետք է նույն մեխին խփեն, ճիշտ եմ հասկանում։ Այո, այո, միանգամայն այո, որովհետև եթե հայրն ասի կարելի է, մայրն ասի չի կարելի, տատիկն ասի կփորձեմ, արդեն երեխան այդտեղ չի կարող կողմնորոշվել, ինչ է իրան պետք, արդեն ինքն էլ չի կողմնորոշում այդ ժամանակ, ինչ է ինքը ուզում, ինչ պետք է անի։ Հասկանալի է։ Մեր ժամանակը սպառվեց, լիա շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Կարծում եմ, սա այն թեման է, որի մասին կարելի է անսպառ խոսել եւ տարբեր, ամենատարբեր կողմերից կարելի է մոտենալ, այո։ Խնդրին, հուսամ այսօր վանից ինչ որ բաներ մեր երիտասարդ ծնողները կսովորեն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ այսօր մեր տաղավար մեր լիա Բախշյանը, հոգեբան։ Մենք խոսում էինք երեխայի դաստիարակության հոգեբանական ասպեկտների մասին։ Մինչ հանդիպում, առողջ եղեք։